Ադրբեջանը բողոքարկել է Բուդապեշտում Ռամիլ Սաֆարովի կողմից կացնահարված հայ սպա Գուրգեն Մարկարյանի գործով մարդու իրավունքների եվրոպական դատարանի մայիսի 26-ի վճիռը։ Սպանությունից 16 տարի անց այս տարվա մայիսի 26-ին միետն արձանագրել է, որ Բաքուն խախտել է եվրոպական կոնվենցիան, ազատ արձակելով Ռամիլ Սաֆարովին։ Միեդում Գուրգեն Մարկարյանի իրավահաջորդների շահերի ներկայացուցիչ փաստաբան Սիրանուշ Սահակյանը ազատության հետ զրույցում ասաց, որ դիրքորոշում այս մասով կհայտնի պաշտոնապես տեղեկանալուց և հիմքերին ծանոթանալուց հետո։ Քանի որ այս վճիռը մեծ հարված էր Ադրբեջանին, այն առաջին դատական ակտն է, որը պաշտոնապես հաստատում է Ադրբեջանի հակահայկական քաղաքականությունը, որը ունի բարձր հովանավորություն պետության կողմից։ Միևնույն ժամանակ հայկական կողմը ևս բողոքարկել է վճիռը մեծ պալատին։ Թեպետ ընդհանուր առմամբ վճիռը փաստաբանի խոսքով հաղթանակ էր, Հայաստանի համար սակայն կան որոշ նրբություններ։ 2004 թվականի ՆԱՏՕ-ի դասընթացների ժամանակ գիշերը կացնահարված Գուրգեն Մարկարյանի սպանությունը և նույն դասընթացին մասնակցող սպա Հայկ Մակուչյանի նկատմամբ մահափորձը եվրոպական դատարանը չվերագրեց Ադրբեջանին, հենվելով հունգարական դատավճիռի այն հետևության վրա, որ այդ արարքները կատարելիս Սաֆարովը գործել է մասնավոր անձի կարգավիճակով։ Եվրոպական դատարանը նաև պատասխանատվությունից ազատեց Սաֆարովին հայրենիք արտահանձնած Հունգարիային։ Հայկական կողմը մինչդեռ վստահ է, բավարար հիմքեր են ներկայացրել Ադրբեջան պետությանը սպանության պատասխանատու ճանաչելու համար։ Ուստի հենց սպանության համար ևս պետք է պատասխանատվության կանչվի ոչ թե Սաֆարով անհատը, այլ ադրբեջանական պետությունը։ Այս մասով եվրոպական դատարանի մեծամասնությունը չի կիսել մեր մոտեցումները, այս մասով բողոքարկել վճիռը և հասնել վերջնական արդարության։ Հունգարական դատարանը թեև ցմահ ազատազրկման էր դատապարտել մարդասպանին, սակայն հետագայում Հունգարիան նրան արտահանձնել էր Բաքվին, որտեղ Սաֆարովը ոչ միայն ազատ էր արձակվել, այլև բարձր պարգևների արժանացել նախագահ Իլհամ Ալիևի կողմից։ Ադրբեջան արտահանձնումից հետո Ռամիլ Սաֆարովին դիմավորել են որպես հերոսի, ազատության հետ զրույցում նորից այս հանգամանքը ընդգծում է կացնահարված սպա Մարկարյանի ծառայակից ընկեր Հայկ Մակուչյանը, ով նույնպես կարող էր դառնալ Սաֆարովի զոհը, եթե հունգարացի ոստիկանները ժամանակին դեպքի վայր չհասնեին։ Ճայլով նրա դատապարտված տարիների աշխատավարձը, կոչում շնորելով այս ամբողջ տարիների համար բնակարան նվիրել, այսինքն պետությունը վերցնում էր ամբողջ պատասխանատվությունը, եթե պարզապես նա սպա լիներ, ուգար և չարժանանար նման պատվի, և միգուցե ճիշտ լիներ տեսակետը, որ նա պարզապես մասնավոր անձ է, սպա է և պետությունը պատասխանություն չի կրում, բայց այս պարագայում պետությունը հաստատում է, որ ինքը համաձայն է նրա գործողությունների հետ, և դրա համար ես կարծում եմ, որ Ադրբեջանը ամբողջական պատասխանատվություն է կրում սպանության համար։ Միեդը որոշել էր նաև, որ Ադրբեջանը պետք է դիմումատուներին, Մարկարյանի ծառայակից Մակուչյանին և մորեղբայր Մինասյանին, վճարի 15,143 ֆունտ ստերլինգ արված ծախսերի համար։ Դիմումատուները գումարային փոխհատուցում չեն պահանջել, իսկ նշված գումարը դատական ծախսերն են, հայ և բրիտանացի փաստաբանների վճարը։ Հայերի կյանքը փողով առնել, փողով գնել, այստեղ տեղին չէ լինի որևէ մյուսական բան պահանջ։ Արարքներ կան, որոնց հետևանքները փողով վերացնել հնարավոր չէ։ Փաստաբան Սիրանուշ Սահակյանը ընդգծում է, սկզբունքային է, որ մեծ պալատը հաստատի հակահայկականության, խտրականության փաստերը. Եթե երկու կողմի բողոքները վարույթ ընդունվեն, լրիվ նոր դատավարություն, նոր վճիռ կլինի։ Վարույթ չընդունելու դեպքում գործը սովորական ճանապարհով կանցնի Եվրախորհրդի նախարարների կոմիտե։ Իսկ սա արդյոք նշանակում է, որ կարող է արդեն նախարարների այդ կոմիտեն ստիպել Ադրբեջանին ուղարկել Սաֆարովին հետ բան։ Այո, նման ակնկալիքներ կան, նախարարների կոմիտեն վերահսկում է վճռի պահանջների կատարումը։ Պահանջները չկատարելու դեպքում ըստ փաստաբանի երկրի նկատմամբ սանկցիա կկիրառվի։ Սահակյանի խոսքով ադրբեջանական լոբիստական ջանքերն արդեն իսկ գործի են դրվել։ Վերջին ամիսներին նրանց թեզերը հայտնվում են ակադեմիական հեղինակավոր ամսագրերում։ Այս ամենը հաշվի առնելով հայկական կողմը փորձում է տակտիկական քայլերի դիմել։ Վճիռը անբեկանելի է և այլ մոտեցումներ չեն կարող իրացվել։ Թերևս դեռ երկու ամիս կպահանջվի այս գործընթացի շարունակության համար։ Փաստաբան Սիրանուշ Սահակյանը վստահ է, անկախ հետագա ընթացքից միեդի արդեն իսկ կայացած վճիռը կարող է օգտագործվել նաև Ստրասբուրգյան դատարան ուղարկված Հայաստանի մյուս գործերով, այդ թվում նաև նրանց, որոնք կապված են 2016-ի ապրիլյան պատերազմի հետ։ Հետագայում այս վճիռներով հաստատված փաստերը
աջակցում են այլ գործերով հակահայկականությունը հիմնավորելիս։ Հարցի բարոյական կողմի մասին էլ բարձրաձայնում է կացնահարված Գուրգեն Մարկարյանի ծառայեկից Հայկ Մակուչյանը։ Ես այդքան շատ իդեալիստ չեմ, որ նոր հանցագործներ չեն ծվի կամ նրանց մտադրությունները կփոխվեն, բայց սա կարող է լինել զսպաշապիկ հետագա գործողությունների համար։